Դուրս արի անհավատության կյանքից, դուրս արի այն միջավայրից, որը քեզ մղում է մեղքի, դուրս արի։ Շատերը ասում են, բայց իմ ընտանիքն է, դա ինչպես դուրս գամ։ Դուրս արի չի նշանակում թող ու գնա։ Դուրս արի նշանակում է մի թող, որ իրենք ազդեն քո վրա։ Տիրոջ հետ կապդ ավելի սերտացրու։ Իսկ եթե դա շրջապատն է, թող այդ չար շրջապատը։ Թող չար ընկերակցությունը։ Չար ընկերակցությունները ապականում են բարի վարքը։ Եթե դա քո աշխատավայրն է, նշանակում է դուրս գալը, չի նշանակում գործդ փոխի։ Եթե կարող ես ավելի լավ գործ, աղոթի թող Աստված ավելի լավ գործ տա, բայց դա նշանակում է բամբասանքին մասնակից մի եղի, վատ կատակներին մասնակից մի եղի, հարբեցողությանը մասնակից մի եղիր, չգիտեմ, վատ անեկդոտներին մասնակից մի եղիր։ Ցույց տուր, որ դու իրենց հետ համաձայն չես։ Համաձայնություն չի կարող լինել լույսի եւ խավարի միջև։